Ինչը ազգի պարկիչը, պարկել թողել է նա իր ազգին, որն է իր հույսը, հը-հը կոմկուսը, նա է իր լույսը մուտանցյալի, բայց անցավ վախտը, չկա են բախտը, և մենք տանում ենք անտանելին։ Աղնում ատաղը, սա է իր խաղը նախընտրական, սա է իր գանձը վստաված անձը, սա թե կնացուն է ընտանեկան, չկա իսկականը մի ասնականը, ահա ինչպես չեն դառնում նախագա։ Որ եկաց է, շատ զարգացած է, նույնիսկ ակնոցը հակած ունի, որն է քո զենքը, անայդ քո դեմքը, տնկել է ձերքը անտնկելի, սա քո տոքոսն է, իսկ արխախոսը, կգա գարունը էշմի սատքի։ Էլի եկել է, կյանքը սկերել է, նորից փորձում է, նորից դնում, բայց արդեն ուշ է, հուշը մշուշ է, 96 մի անգամ է լինում, քեզ ոչ սիրում են, ոչ հայհոյում են, ոչ մորանում են, ոչ էլ հիշում։ Ով է այն մարդը, հայերի բախտը, որ ասֆալտել է անասֆալտելին, Սերժ Սարգսյանը իր ներքին ձայնն է, իսկ Օսկանյանը իր արտաքին, նաև ընտրում է և ընտրվում է, բայց աշխատում է միշտ միասին։ Էլի սկսվել է, այն ինձ սպասվել է, մեկը ընտրում է, մյուսն ընտրվում, սա էր մեր խերը, կվյատ ու պերը, ինչեր ասես այնտեղ չեն թափանցում, սա ընտրություն է, իսկ ընտրությունը, ինք տարին մեկ է լինում ես կյանքում։